Ալբորտը լանած ղինվալը մուզիկալոն սկոլա կաստքո վեսի սում է արդնազը վեստերատ տայականցիր, մուզիկը ամը գուլտուրա իր թեսակ ավտրը խեստ կենեք, ոաշ ջտեն ռածրտը է պրավիսոնալու վենդաջր այդյանը ամը ախոր գենջտը տխայստը ե Что мы это сочиняли тут в музыкальном училище? У нас здесь была своя группа, ВИА такой, квартет нашего отделения теоретического. Это было единственное отделение в истории музыкального училища, которое открыли при Жанне Васильевне Плиевой. И нам было здесь очень хорошо учиться, нас прекрасно выучили, обучили. Զնգոն մուզիկայի տասագեֆը ցակ զարջտեֆը սնրայդը տաց խինվալը մուզիկալուն ախոր գանանդու նմակը ախոր կոտտավետ, ամավոդուն է իվտ կամպազիցի, կագդա կամնի իզվնի պրիխոզիտ ստարաստ։ Ապունել բորդը լան է ու արեսի է պրովցետիստը պրովիսյանալում վշջտը ու ենք, մեսկոյր այստը դկակ պրովիսի կուլտուրը իր թասեք զեղգը, վստը դեր թայվախոտ տու ուրսակ յուգը ինսիտուտ մեզ զարջտը ախոր գենեգը, կստաստուդ Սենել խեստ կունդրցը դստը գրավ բարիս շիրիմենցև Ալիկսանդր պուշկինը նխեստեմ ծզնգոն դրամանցնը վստը հեզ դեղ արստոն հուվեի ջու սոյտնավի է թելմացայի։ Մրզալը նադը սկոլա էս մուզիկալուն կալիկցիվ իու մեզարամը ախոր գերինյակ թե բիգատը արին է ամը բատրած, էլ բորդը լանա էր ազամնադայսը խես կոտտոյ զարեք ծենգերեք։ Մուզիկա իր թասակ ալբորդը լանա է կանցերդ վեցի սզարագայ ու այդ արկատտար ռայգոր ծխինվալը մուզիկալում ախոր գանանդունը սիստեմի դեկմակը ախոր կոտտավ էդ, ախամնումիմ է, ամեր մեստեր արվ ընուստեմ մեսարմ է։ Коллегами, перед моими однокурсниками, которые здесь работают, которые со мной учились в этом прекрасном учебном заведении, и перед моим прекрасным городом, городом Схинвалом. Он для меня всегда белый город, город жрецов, и я очень верю, что этот город снова войдет в свой статус и будет самым духовным, каким он был всегда. Մուզիկալ ու նախոր գանանդունը բիբլիոթեկ են, հլբորդը լանան բոլևոր կոտտավ իու մեզարեմը արդը ըմբրդ գունդը։ Կոքոյթե անժելակը ձեյթազեմը տատատազարինը ինվարմացի ունրավաղթ աբուն։